Մենք հասել ենք հետևյալ գետի ուրեմն քննարկման։ Առաջինը գետը հետևյալն էր, պատասխաններ նամակներին, եթե դրանք կան։ Այսօր երբեմն տեսնում ենք որպես քուր եղբայրներ, մենք շատ հաճախ իրար նամակ ենք գրում Facebook-ով կամ Messenger-ով կամ այլ հարթակներում, եւ մի անգամից մենք ինչ ենք անում, սիրելիներ, այդ մեր ուզածն ենք հարցնում։ Մոռանում ենք բարևելը։ Եվ գիտեք ինչն է վատվան, որ մեր հասարակության մեջ էլ, մեր ընտանիքների մեջ էլ, մեր երեխաների հետ էլ, մեր աշխատանքը այնպես է, որ շատ ենք շփվում երեխաների հետ, երիտասարդ ընտանիքների հետ, եւ նկատում ենք մի հատ հետաքրքիր տենդենց, որ երեխաները, երբ որ գալիս են, մոռանում են բարևելը։ Ես վստահ եմ, որ նույնը դպրոցում շատ հաճախ մարդիկ կամ իրար տեսնելուց արդեն կարծես թե դադարել են բարևելը։ Ուրեմն շատ տարածված մի բան է, որ համացանցով էլ մարդիկ իրար հետ խոսալուց մի անգամից անցնում են իրանց ուզած հարցին, չեն ասում, «Վայ, բարև ձեզ, հարմար է մի բան ասեմ, հարմար է այս բանը գրեմ» եւ այլն եւ այլն։ Հա, ուրեմն սա մեր քրիստոնյաներիս համար շատ կարևոր է։ Ինչու ենք սա ասում, սիրելիներ, որովհետեւ քրիստոնյա ոչ միայն այս իրականության մեջ, այլ եթե համացանցում ենք, ուրեմն համացանցում ես պետք է քրիստոնյայի նման վերաբերմունք ունենամ, քրիստոնյայի նման ապրեմ։ Այս սա էր ամենաբարդ, ուրեմն հարցը, որ երբեմն իրական քրիստոնյաները համացանցում ասում են, հա դե դա համացանց է, հիմա ինչ ուզեմ կանեմ, ինչ նկար ուզեմ կտեղադրեմ, ինչ վիդեո ուզեմ կնայեմ, կտարածեմ, եւ այսպես մարդկանց մեջ սկսում է երկփեղկվածություն։ Վիրտուալ կյանքը շատերը սկսում են ավելի իրականի տեղ դնել, իրականն է ավելի անիրական, այսպես ասեմ։ Ուրեմն Facebook-ում էլ օգտվելու ժամանակ ուշադրություն դարձրեք, որ երբեմն մարդկանց հետ խոսելուց ողջունեք, բարևեք, հարցրեք, կարելի է, որ ես ձեզ գրեմ կամ զանգարեմ, հարմար է խոսենք կամ չխոսենք։ Ուրեմն սա նույնպես կարևոր բան է, եւ նկատում ենք մեր քուր եղբայրների մեջ էլ, որ շատ անգամ այս տարական էթիկայի կուլտուրան կարծես թե բացակայում է, եւ դա կտանի նրան, որ մենք իրական կյանքում էլ կմոռանանք իրար տեսնելուց բարևենք։ Ուրեմն հաջորդ խորհուրդը սա էր, որ մենք պետք է անցնենք հիմնական էջերով եւ տեսնենք, թե մեր ընկերները կամ այդ մարդիկ ինչեր են կիսվում առհասարակ, որովհետև դուք մի աշխարհի մեջ եք, թվային աշխարհ, որտեղ տարբեր տեսակի մարդիկ կան։ Եվ ես միշտ ասում եմ, եթե մենք քրիստոնյա ենք եւ ցանկացած անծանոթ մեկը մտնի ձեր Facebook-յան էջ, պետք է ձեր էջը թերթելով, նայելով, ուսումնասիրելով ինքը կիմանա, դուք ինչ մարդ եք, դուք քրիստոնյա եք, թե քրիստոնյա չեք։ Որովհետև Աստծո խոսքը մենք շեշտեցինք, ասում ամեն ժամանակ ձեր խոսքը աղով համովացած թող լինի։ Ափրցփր նկարներ, չգիտեմ, անիմաստ խոսքեր, անկապ բաներ, ուղղակի պարապ-սարա բաներ չպետքա մեր էջի վրա տեղադրենք, թույլ տանք լինի կամ մենք էլ ուրիշի այդ տեսակ էջերը հավանենք։ Մենք խոսացինք առաջի մասում։ Շատ կարևոր ասա, սիրելիներ, որովհետև իմ ժամանակը այդտեղ, երբ որ ես անցկացնում եմ, պետքա օգուտ լինի իմ համար։ Շատերը շեշտեցինք, որ Facebook-ը իրանց համար գործիք է աշխատանքի մեջ, ինչ-որ բան անելու համար, սա լավ է, բայց որպես քրիստոնյաներ մենք աշխատանքի առումով կօգտագործենք, թե ոչ աշխատանքային առումով, մենք պետք է հետևենք, ճիշտ վարվեցողություն ունենանք այդ համացանցում։ Ուրեմն ես առաջի մասում, որ խոսեցի հետևյալի մասին, երբեմն մարդիկ, քրիստոնյաները մեր մեջի, պատգամներ են սկսում իրար տարածել։ Պատգամներից մեկը ես այսօր տպել բերել եմ, ուզում եմ կարդամ, վերջում դուք էլ այստեղ կլինի, կմոտենաք, կնայեք, հետևյալ բովանդակություն ունի։ Ուրեմն ասում եմ, մի կին շատ հիվանդ էր, ու մի գիշեր երազում տեսա, որ Հիսուսը իրեն ջուր տվեց խմի։ Առավոտյան, երբ կինը վեր կացավ, իրեն շատ լավ ու առողջ էր զգում։ Նա իր գրասենյակի վրա թղթի կտոր գտավ, որ ասում էր, «Հիսուսը միակ կենթանի Աստվածն է»։ Նա այս մասին պատմում էր բոլորին, ուղերձներ էր ուղարկում։ Մի սպա լսեց, սպա զինվորական լսեց նրան և հավատաց և անմիջապես պաշտոնի բարձրացում ստացավ։
Մեկ ուրիշը ստացավ կնոջ ուղերձը, թերահավատորեն կարդաց, ծիծաղեց ու ջնջեց ուղերձը։ 13 օր հետո նա մեծ խորուստ ունեցավ։ Դու ինքդ կտեսնես, թե Հիսուսը ինչ հրաշքներ է գործում։ Ես հավատում եմ, որովհետև Աստված իրական է ու գոյություն ունի ամեն։ Ես Հիսուս Քրիստոսն եմ։ Գիտեմ, որ ինձ համար դու համարյա ժամանակ չունես, բայց ես քեզ սիրում եմ, օրհնում եմ, միշտ քո կողքին եմ։ Այսօր ուզում եմ, որ դու այս ուղերձը տարածես ամենուր աշխարհով մեկ, մինչև կեսգիշեր։ Խնդրում եմ, չանտեսես ու չջնջես, և ես քեզ կօգնեմ, ինչի կարիք որ ունենաս ամեն։ Ինչպես որ ջրերն են երկնքից թափվում, այնպես էլ ամենագեղեցիկ օրհնությունները Հիսուսի անունով կջնջեն, կջնջվեն քեզ վրա, ամեն։ Խնդրում եմ, կրկնիր, Հիսուսն իմ ուժն է, ես քեզ սիրում եմ ու քո կարիքն ունեմ, օգնիր և բուժիր ինձ և իմ ընտանիքին։ Փոխանցիր այս ուղերձը 30 հոգու առանց ամաչելու, Աստված քեզ պահապան, ամեն։ Հիմա, այն քրիստոնյաները, որոնք որ ավետարան չեն կարդում կամ թերահավատություն ունեն և այլն, մարդ կա կարդում, վայ, Հիսուսը ասեց, աման Հիսուսը, Հիսուսը սենց բաներ է ասում, հա։ Հիսուսը ասում է, մինչև կես գիշեր նստի կոմպյուտերի դեմը ու սաղին ուղարկի 30 հոգու։ Լավ, ես եմ 31 հոգու եմ ուղարկում կամ 29 հոգու եմ ուղարկում, ի՞նչ ա լինում։ Ուրեմն տեսնում ենք բաներ, սիրելիներ, տեսնում ենք բաներ, որ այսօր Facebook-ով էլ, քանի որ շատ քրիստոնյաներ կան այնտեղ, մոլորեսնող քրիստոնյաներ էլ կան, ես ձեզ ասեցի առաջի մասում, խափող քրիստոնյաներ էլ կան, կեղծ ավետարանի խոսքեր կան, կեղծ սրբապատկերներ կան, և այսօր այդ պատկերներից երկու պատկեր եմ բերել, որ դարձյալ աստվածամոր երևման տոնն է կամ բան, մեկ է տեսնում ենք մեր քուր եղբայրները իրար սենց նկարներ են ուղարկում, այս նկարը, որ ես տպել եմ համացանցից հանել եմ, որ վերջում մոտենակ նայեք, նախ Հիսուսը աչքերը նայում է չգիտեմ որտեղ, անբնական ձևի խաչը բռնած և այլն, հա։ Մյուս բանն էլ, որ շատերը մտածում են, Հիսուսը սիրում է երեխաներին, սա մորմոնների հավատամքի էջի առաջին նկարն է, այս նկարի հետևը տպած է մորմոնների, գիտեք ովքեր են մորմոնները, դրանց հավատու հանգանակը, և մենք ավտոմատ այս նկարները տարածելով իմացող մարդկանց շրջապատում նախ մեզ ենք դնում վտանգի տակ, երկրորդ այդ մարդիկ մտածում են, մենք էլ այդ մորմոնների հետ երևի կապ ունենք, որ սենց նկարներ ենք տարածում։ Ուրեմն շատ զգուշ պետք է լինենք, սիրելի քուր երեխաներ, այս համացանցում այս տեսակ բաները տարածելուց կամ ինչ-որ մեկը ուղարկում է անմիջապես առանց քննելու, առանց հասկանալու, չբռնեմ ես էլ ուղարկեմ սրան նրան կամ սկսեմ տարածել։ Շատ շատերը գիտեք ինչ են անում, երկու կոճակ, արագ-արագ, առանց մտածելու, իներցիայով այսպես տարածում են, հենց այդ մարդկանց էլ դա է պետք։ Ուրեմն մենք որպես քրիստոնյաներ աղոթք անենք, որ համացանցի մեջ էլ մենք կարողանանք աղու լույս լինենք, ոչ թե ոնց ասես ապրենք։ Շատ շատ տեսնում ենք քուր եղբայրների, որ համացանցում տեսնում ես քննարկումներ ա գնում, ենթադրենք քաղաքական քննարկումներ։ Լավ, Աստված մեզ դրել ա, որ մենք համացանցում քաղաքական քննարկումներով զբաղվենք, այս վերջերս մեր եղբայրներից մեկը լավ ասեց, Աստված ասում ինձ հանդիմանեց ու ասես, դու Բաբելոն ես կառուցում, փոխանակին թագավորությունը կառուցես, տարածես, դու ոնց որ Բաբելոնի թագավորությունը մենք կառուցենք նորից։ Աստված մեզ չի դրել, քաղաքագետները թող խոսան, բայց մեր նպատակը որն է, որ մենք կարողանանք այդ վիճակի մեջ, անհույս վիճակ ասկսվել, Աստված ինչ է ինձ ասում, ես ոնց վարվեմ, ինչ անեմ, ես այս բաների մասին խոսեմ, այդ իրավիճակները աղոթքով տանեմ Աստծո առաջ։ Մենք ընկնում ենք երկի մեջ, ընկնում ենք սրանրա հետև, մեկ է բռնացնում ենք մեզ, որ մենք այս եկեղեցու կարևոր ֆունկցիայից շեղվել ենք, մեր նպատակը Հիսուսին տարածելը, Հիսուսի խոսքը պահելը, տարածելը պետք է լիներ, մենք արդեն ուրիշ բաներ ենք տարածում։ Երբեմն տեսնում ենք այս ուրեմն հրապարակումների տակ, մարդիկ կան Facebook-ով իրար անպատվում են, ավետարանին հակառակ բանը։ Ես բան ունեմ Վարդան եղբորդեմ, Facebook-ով լսացնում եմ,
Ես եղբայրը, գիտեք, մի հատ եղբայր սենց բան է։ Էй, մի հատ եղբայրը Աստվածաշունչը ինչ ասում։ Հարց ունես եղբորը դեմ, գնա իր այդ խոսա։ Ես եղբորը չեմ խոսում, համացանցում ինչ գիտեմ այդ աղբոր մասին, երրորդ դեմքով սկսում եմ տարածել, կպնել, վիրավորել, ինչ ասա քրիստոնյայի կերպարը։ Իհարկե չէ։ Ավետարանը ասում է՝ ռեալ գնա այդ մարդու հետ խոսա։ Դու իր այդ հարց ունես, ինքը քո հետ ունի, ասում է՝ գնա խոսա։ Մենք սենց պետք է հարցերին լուծում տանք, սիրելիներ։ Կամ քրիստոնյա այդ մարդը իրան հրճակում, հոգևորականներին ա կպնում, չգիտես, մեծ-մեծ բաներ ա խոսում, այ հարգելիս, մի հատ հանգստացի, դու երբ գնացիր, ինչ որ մի հոգևորականի հետ խոսար, կամ այդ քեզ ա իրավունքը տված, դու համացանցում հելնես, վիրավորես մեր հոգևորականներին, ինչի համար։ Դա նույնն է, որ ընտանիքի մեջ իմ հայրը վատման անի, հելնեմ հարևանների առաջ, ենթադրեմ, գոռ ամճովամ, հայրս վատնաբան, ձեր ընտանիքի չորս պատի մեջ հլ այդ հարցըդ լուծի։ Ինչի ես նսեմ ասնում քո հոր պատիվը կամ քո ընտանիքի պատիվը։ Եվ այն նկարները, որ մենք տարածում ենք այդտեղ, դուք ինչքան է ջնջեք, այդ նկարները պահպանվում են, մնալու են։ Մի ջահել եղբայր կար, ասեց, ես քահանա եմ ուզում դառնամ, երբ որ էջն էի նայում, ինչ ափրցփր նկարներ ասես դնում ես, կանչեցի իրան, ասի կարելի է, հետդ պետքա խոսամ։ Եկավ առանձնացան, խոսում եմ, ասում եմ, գիտես, դու վաղը հոգևորական ես դառնալու, ու իմ եկեղեցու, մեր առաքելական եկեղեցու հոգևորական ես, դու ուզում դառնաս, բայց ասի, վաղ այս նկարները քո դրած համացանցի, քո դեմ են օգտագործելու, աշխատի մաքուր անցյալ ունենաս, քո հետագիծը մաքուր լինի, որ վաղը ոչ մեկ չկարողանա քո դեմը կանգնի ու ասի, դու տես, ով ես եղել ժամանակին։ Ուրեմն, մեր համար էլ ինչքան կարևոր է, որպես քրիստոնյաներ, մենք անիմաստությամբ չզբաղվենք։ Երկրորդ բանը, որ նկատելի է, շատ քուր եղբայրներ կարդում ես, օրինակ, որ մտնեք իմ Facebook-յան էջ կամ սոցիալական ցանկացած էջ, գրված է Լևոն Ավաքյան։ Մարդկա գրում է լ, կետ, չգիտեմ, ա, վերջում, ինչ-որ խորհրդավոր անուններ, իրա նկարի տեղը կամ կներեք արտահայտությանս, նալի նշան ա, աչքի նշան ա, երբեմն մարդիկ խաչ են դնում, սրբի նկար են դնում, չենք հասկանում։ Մեզ Աստված կանչել է իրական ապրելու, ուրեմ համացանցում էլ իրական դեմքովը դիհայտարի։ Ինչի ենք մենք փոխում զանազան գունավոր անուններ դնում։ Ինչ ենք անում, կներեք հայերենով ասած, մի քիչ տնավարի հայերենով, ֆռսնում ենք էլի։ Լավ, եթե չես ուզում մարդիկ քեզ ճանաչեն, ոչ էլ գրանցվի այդ համացանցում։ Ուրեմն նպատակդ ի՞նչ է, եթե դու օտար, ծուրմուր ճամփաներով ես ուզում այդտեղ մուտք գործես։ Որն է իմ նպատակը, սիրելիներ։ Մենք առաջին մասում ասացինք, իմ շարժառիթը որն է, որ ես հայտնված եմ այդ համացանցում։ Ինչ եմ ես ուզում դրանով անեմ։ Ուզում եմ իմ թակավորությունը տարածվի, թե Աստծո թակավորությունը, եթե քրիստոնյա եմ։ Ուզում եմ ես կարողանամ աղ ու լույսի նման ապրեմ, թե ուզում եմ, որ այդտեղ ցույց տամ, տեսեք, ես ինչ դեմք եմ, ինչ լավն եմ, ինձանից այն կողմ էլ աշխարհ չկա։ Որն է իմ շարժառիթը։ Եվ ցավով եմ ասում, մեր շատ սիրելի երիտասարդ քույր եղբայրներ, որ նկատում եմ, տարբեր տեսակ պարապ-սարա բաներ են դնում, նկարներ են դնում, չգիտեմ, համացանցային այսօր TikTok կոչեցյալը եւ այլն, շատ մեծեր կարողա չիմանան էլ դա ինչա, այս տեսակ բաներով բռնված իրանց ամբողջ ժամանակը վատնում են անիմաստությունների վրա, փոխանակ կենտրոնանան Աստծո խոսքի, ուրեմն տարածմանը եւ Աստծո խոսքով իրանց կյանքը շտկելու։ Երբեմն տեսնում ենք մարդիկ, որ համացանցով շատ գեղեցիկ, շատ գունավոր, շատ սքանչելի, երջանիկ, սենց նայում ես, ասում ես, երնեք սրանց, բայց սա էլ է խապկանք։ Երբ որ հաղորդ ես լինում այդ մարդկանց անձնական կյանքին, մեկ է տեսնում ես ինչ նեղություններ, ինչ բաների մեջով անցնում, բայց ինքը համացանցում ցույց է տալիս, որ իմ նման երջանիկը չկա, լավ, ում ենք խապում, կներեք էլի, ես դնեմ կնոջս համբյուրելով, սենց նկարներ դնեմ, բայց ամեն օր մտնում եմ տուն, կնգաս ծեծում եմ, էս ա իրական կյանքը։ Է, լավ չէ՞ այդ համացանցում նկար չդնես, երջանիկ ընտանիքի ձև չտաս, երջանիկ մարդու կերպարի մեջ չլինես, բայց հարգես կողքինիդ, հարգես քրոջդ, աղբորդ։
Եվ այս երևույթները Աստծո խոսքը ասում է՝ մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով։ Աշխարհն է այդ իր կերպարանքով։ Ես ուր եմ որպես քրիստոնյա գնում մտնում այդ բաների մեջ։ Հաջորդ բանը, որ տեսնում ենք շատ քուր եղբայրներ, կտեսնես անծանոթ մարդկանց խարոզներ են սկսում տարածել։ Ու վատը նա է, որ եղբարակցություն է քո քուր եղբայրների մեջ ես նկատում։ Հլ ուրիշներին չանրադառնա։ Լավ, այդքան քեզ խարոզները չի հերիքում, մենք ծառավ ունենք մենք, որ քծված հլը տեսնեմ, էլ ինչ էլ լսեմ։ Հլը այդքան լսածներիդ մեջ ո՞րն ես ապրել, քանի տոկոսն ես ապրում։ Քանի տոկոսն ես կյանքիդ մեջ կիրառում, որ էլ արդեն մի եղբայր կար։ Մի օր տեսա, տարբեր տեղերը հաճախում եկեղեցիներ, տարբեր, գնում է այն հարանվանությունը, այն տեղ, այնտեղ, ասի, եղբայր ջան, ուր ասես գնում ես, հա, ես ծառավ ունեմ, կարիք ունեմ Աստծո խոսքը լսելու, հա, լավ է, ծառավ ունես, բայց մի տեղ մնա, հաստատվի։ Ու զարմանալին գիտեք, որ նա սիրելի քույրեր եղբայրներ, որ տարիներով այն եղբորը, այն քրոջը, որ ճանաչում է իր խոսքը, չի ընդունում, անծանոթ մի հատ քարոզիչ, մի բան ասում, այդ պահին հալած յուղի տեղ ընդունելով այդ մարդը ասում է, բա ճիշտ բան ասում։ Ուրեմն մենք պետք է զգուշ լինենք։ Սատանան ասում է, վերջի ժամանակները մարդիկ են գալու, իրանց գլխին դիզելու են իրանց ուզած քարոզիչներին, որ մեղքից չխոսա, սատանայից չխոսա, իրան հաճելի բաներ խոսա։ Սա կոչվում է բարեկեցիկ ավետարան, որ այսօր ամբողջ աշխարհով մեկ քարոզվում է։ Համացանցով էլ է քարոզվում շատ-շատ, և իրական կյանքում էլ քարոզում են բարեկեցիկ ավետարան։ Հիսուսին հավատան էգություն չես ունենա, բա դու քրիստոնյա ես, Աստված քեզ ո՞նց կարա թողնի։ Անհնար է, մի ձևի քեզ Աստված, սենց ավետարան չկա։ Առաքյալը ասում է, շատ նեղություններով, դժվարություններից հետո պիտի մտնենք երկնքի արքայություն։ Ես ասում եմ, նեղություն, դժվարություն ունես, ուրեմն Հիսուսը հաստատ հետը չի։ Սենց եթե Գրիգոր Լուսավորիչը մտածեր, մեր հալը հալ չէր լինի։ Մարդը մեր համար տառապեց, Քրիստոսի համար քանի տարի գուբի մեջ տառապեց։ Ուրեմն սիրելի քույրեր եղբայրներ, մենք շատ զգուշ լինենք, ում ենք լսում, ում խոսքն ենք թողում, որ մեր մեջ սերմանվի։ Եվ այսօր չարը համացանցի միջոցով լավ սերմեր ացանում, քաղաքական դաշտի մեջ էլ այսքան կեղծիկ, այսքան սուտ երբեք չկար։ Շատ մարդկանց հետ ես խոսում, ասում ասում լավ, հիմա ո՞նց զանազանեմ թացը չորից, մեկ են ասում, մեկ հետո են գրում և այլն, ո՞նց իմանանք։ Որպեսի չսխալվենք, մենք ճշմարտությունը իմանանք, իմանանք Աստծո խոսքը, և իմանանք այն, ինչ որ Աստված մեզ ասում է։ Երբ որ մենք Աստծուն լավ ճանաչենք, Աստծո հետ մեր հաղորդակցությունը ճիշտ հիմքերի վրա լինի, ամեն կեղծիք էլ մենք կզանազանենք, ինչն է կեղծ, ինչը ոչ կեղծ, սիրելի լիներ։ Սա ուրեմն շատ կարևոր է մեր համար։ Հետո մենք մտնում ենք համացանց, հաջորդ կետը սա է, հետևել նորություններին և աղոթքով դրանք տանել տիրոջը։ Մենք տարբեր նորություններ ենք լսում, սիրելիներ, որպես քրիստոնյաներ, նորից եմ ասում, մենք երբ որ լսում ենք պահիտակ վատ լուր և այլն, ոչ թե խուճապի մատնվենք, ասենք, վայ, աման, եկան, մտան, գրավեցին, բան, այդ հարցերը մենք տանենք աղոթքով Աստծուն։ Մեր դերը, նորից եմ ասում, մեր դերը այդ պահին աղոթքն է, մենք պետք է աղոթենք, խուճապի մեջ չընկնենք։ Եթե մտածում ենք Աստված թույլ է տալու, գալու են բոլորիս վերացնեն, օրհնյա լինի իր կամքը։ Ինչ, պետք է տրտընջանք։ Մենք այդ տեսակ քրիստոնյաներ էլ տեսանք այս պատերազմի օրերին։ Տեր Աստված, դու ինչի թույլ տվեցիր այս պատերազմը, ես խռովում եմ քեզնից։ Իա, այս է քրիստոնեությունը։ Արդեն ամեն բան Աստված ինչ ասել էլ ես լսել էի, որ հիմա այս մի աղոթքին իրանց չպատասխանվեց, ուրեմն ես պետք է Աստծուց խռովեմ։ Սենց է կարգը։ Ուրեմն մենք ստից քրիստոնյաներ ենք։ Այն հավատքը, ինչը որ մեր մեջ դրել են, ստից հավատք է ուրեմն։ Որելը չենք հասկացել հավատքի բուն էությունը ո՞րն է։ Մենք Աստծո օրհնությունը սկսում ենք չափել նյութական բարեկեցությամբ։ Այդ սրբերը, որ նեղություն կրին, տառապեցին, որ նայենք ասենք, «Ա, էսի տառապում է բան, Աստված սրան ո՞նց է լքել»։ Ատենց չի, սիրելիներ։ Ուրեմն մենք շատ զգուշ պետք է լինենք, որ նաև համացանցի մեջ
մենք այս տեսակ բաների մեջ չընկնենք, սիրելի քույրեր, եղբայրներ։ Տեսնում ենք, որ շատ քույր եղբայրներ հաճախում են անծանոթ, ուրեմն կայքեր։ Ես այստեղ ավելացրել եմ, որ չհաճախել անծանոթ կայքեր եւ անծանոթ մարդկանց։ Առաջի անգամ, որ խոսում էինք, շեշտեցի, որ չարը մեր հետաքրքրությունով է մեզ բռնում։ Հենց մտնում ես մի, «Վայ, էս ինչ էր, վայ, էս ինչ էր»։ Պատկերացրեք, մեծերս ենք այտենց, բայց այդ երեխեքին ո՞նց են խաղերի միջոցով շեղում։ Իրա սիրած խաղի հերոսը մեկ է կողքից հայտնվում, ասում է, «Հիմա մի հատ այստեղ սեղմի, մի հատ գնա այստեղ»։ Ու այս երեխեն քայլ-քայլ իրա հիմնական դասից, իրա խաղից շեղվեց, գնաց այնտեղը, որտեղ այդ իրանց պետք էր, որ գնա։ Նույնն էլ մենք մեծերով։ Ամոթելը ասել, երբեմն քրիստոնյա հրճակող շատ եղբայրներին եմ երբեմն նայել, մտնում ես իրանց ընկերների էջերը, նայում ես իրանց էջերը, անվայել կայքերի մարդիկ են, գրանցված են անվայել ուրեմն կայքերում։ Լավ, եթե Facebook-ն ա քեզ գրանցել, դու տեսնում ես էդի, գնա ջնջի, ինչի ես նորից մնացել այդտեղ։ Այսինքն մենք կարանք ինչ անենք, կինս չտեսավ, երեխես չտեսավ, դե Աստված էլ երևի թե չի տեսնում, մենք ինչ ուզենք անենք, հա, հեսա։ Ուրեմն համացանցը մի հատ ճահիճ է դառնում այն մարդկանց համար, ովքեր մեղքն են սիրում, ովքեր գնում են այդ մեղքի հետևից։ Բայց մենք որպես քրիստոնյաներ պետքա ձգտենք արթուն մնանք, սիրելիներ, հասկանանք, որ դա գործիք է, եւ ես կարամ այդ գործիքը օգտագործեմ Աստծո փառքի համար, օգտագործեմ իմ ընտանիքի բարօրության, իմ աշխատանքի, մեկին լավ բան անելու համար։ Նորից եմ ասում, այս խարոզները տեսեք, մենք համացանցով լսում ենք, ինչքան օրհնություն է, շատ մարդիկ չեն կարողանում գան, բայց լսում են։ Ուրեմն մենք լավին սովորենք ասենք լավ, վատին ասենք վատ, սիրելի քույրեր, եղբայրներ։ Եվ վերջի կետը, որ շատ դժվար է, որ մեզանից շատերը երբեմն չեն պահում, հստակ ժամանակ ունենանք աշխատանքի։ Ժամ դնենք 30 րոպե, ես մի հատ մտնում եմ իմ Facebook-յան էջը, նայեմ, ուսումնասիրեմ, տեսնեմ ինչ գործ ունեմ անելու։ Հստակ ժամանակ դնենք։ Երբ որ ժամանակ ենք դնում, մենք մեզ կարգու կանոնի ենք ենթարկում։ Երբ որ ժամանակ չենք դնում, ծայրահեղանում ենք առավոտից իրիկուն այդ համացանցի մեջ կամ այդ համբյուտերային խաղի մեջ եւ այլն, մենք սենց կորցնում ենք թե մեր հաղորդակցությունը Աստծո հետ, եւ թե մենք ենք դուրս գալիս այդ կարգու կանոնից։ Պողոս առաքյալը հետաքրքիր խոսքեր է ասում։ Ասում է, ես ինքս ինձ ճնշում եմ, որ ուրիշներին քարոզելուց հանկարծ ես խոտելի չլինեմ։ Ուրեմն համացանց կլինի, ինչ կլինի, սիրելիներ, որպես քրիստոնյաներ, մենք մեզ պետքա ճնշենք, մենք մեզ պետքա պահենք չափի մեջ, թե խոսալը մեր, թե ինչ-որ բան տարածելը, ինչ-որ բան անելը, մենք պետքա մնանք հավասարակշռված քրիստոնյաներ։ Ուրեմն Տերը թող զորացնի մեզ, օգնի մեզ, որ մենք շատ զգուշ լինենք այս համացանցի մեջ, սիրելի քույրեր, եղբայրներ, եւ մանավանդ, եթե ինչ-որ վտանգավոր բաներ եք տեսնում կամ իրավիճակներ ալինում, ինչի մասին որ խոսեցինք անցյալում էլ, աշխատեք, որ տեսեք եկեղեցու դերը որն է, լավը որն է, որ մենք միասնական ենք ուժեղ, մենք որպես Քրիստոսի մարմին ուժեղ ենք, ոնց, ամեն մեկս որպես մարմնի անդամներ, Աստված մեզ տարբեր շնորներ, տաղաններ է տվել։ Եվ երբեմն իմ խելքը մի բանից չի հասնում, գալի ասում եմ, «Վարդան եղբայր ջան, այս հարցը ո՞նց է, այս ինչ քուր ջան, այսի ո՞նց է, մենք իրար կարիք ունենք, մեկս մեկիս օգնում ենք, մեկս մեկիս ձեռք ենք մեկնում, ինչի համար, որ ես դրա մասնագետը չեմ, բայց մասնագետ մարդ կա, իր այդ կարամ խոսամ, այս հարցը լուծվի»։ Եվ որպես քրիստոնյաներ մենք պետքա չամաչենք, հարցնենք, չամաչենք, խորհուրդանենք, եւ հեչ ամոթ չի, սիրելիներ, որ մենք այս բանը չգիտենք, ուզում ենք իմանանք, ինչի համար, նորից եմ ասում, կարևոր է մեր շարժառիթը։ Ուրեմն Տերը թող զորացնի մեզ, օգնի մեզ, որ ոնց որ մենք ձգտում ենք իրական կյանքում քրիստոնյա լինենք ու ապրենք, այդպես էլ համացանցում եկեք լինենք իրական քրիստոնյաներ եւ ապրենք իրական քրիստոնյայի նման։ Թող Տերը օրհնի իր անվան ու փառքի համար, ամեն։